Պարոն Մեծրոպյան, դուք ձեր բացման խոսքում անդրադարձաք և Փեցին և Veolia ջութակ բաժնետիրական ընկերությանը, նշելով, որ երկու ընկերություններն էլ ժամանակահատվածի հետ կապված 10 միլիոն դրամով տուգանվել են, նաև անդրադառնալով գործընկերոջս հարցին Veolia-ն լիցենզիայից զրկելու և դա էլ պետականացնելու, նշեցիք, որ նախ պետք է հասկանանք, թե դա կառավարման խնդիր է, թե ինչ ենք տվել և ինչ ենք ակնկալում, հիմա ինչպես է ստացվում, որ Veolia-ին ներում եք, բայց Հեցին չեք ներում, որովհետև դուք մեջ բերեցիք կառավարության Ֆրանսիայի հետ համաձայնագրերը, որ առաջիկայում որոնք ստորագրվել են և կյանքի են կոչվելու, այդ դեպքում ինչու այդ ամեն ինչը Հեցին չներվեց և Հեցին էլ ժամանակ չտրվեց և նաև կարող ենք հիշել, թե Հեցը ինչ վիճակում է գնել Սամվել Կարապետյանը, այսինքն Veolia ջուրը և Սամվել Կարապետյանի կողմից գնված Հեցը, եթե դուք մատնանշում եք մարդ խողովակաշարերը, գրեթե նույն իրավիճակում են և ոչ այս թեմային վերաբերելի մեկած, մենք ձեզ պարբերաբար տեսնում ենք վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից կամ Նիկոլ Փաշինյանի համար կազմակերպված պատարակներին եկեղեցու բարենորոգման վերաբերյալ, դուք եկեղեցում ինչն եք ուզում բարեփոխել, շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ, ուրեմն առաջի հարցի հետ կապված, ես նորից եմ կրկնում, որևէ կարգավորվող ընկերության, որևէ բան չի ներվում և ամեն ինչ արվում է օրենքի և գործող կանոնների շրջանակներում։ Ինքնանպատակ չէ Veolia ջրին զրկել լիցենզիայից և ինքնանպատակ չէր Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությանը զրկել լիցենզիայից, պաշտպան լիցենզիայից։ Շատ լավ ձեր հարցի մեջ հարց բարձրացրեցիք առկա վիճակը։ Ամբողջ խնդիրը նաև խնդիրներից մեկը նա էր, որ այո, ինչ վիճակում էր ձեռք բերել Տաշիր ընկերությունը, կամ Հայաստան էլեկտրական ցանցերը և մեր օրերում դեռևս ինչ վիճակում է գտնվում։ Այստեղ ևս մեծ շփոթ կա ընդդիմախոսների խոսույթում, որ փորձում են մանիպուլացնել։ Որևէ մեկը երբեք չի հայտարարել, որևէ պետական պաշտոնյա, առավել ևս ես կամ ոլորտը ներկայացուցիչ պատկան մարմիններից որևէ մեկը, որ Հեցում այս տարիների ընթացքում ներդրումներ չեն կատարվել։ Նման պնդում չկա, չեք կարող գտնել։ Այլ հարց է, որ այդ ներդրումները մինչև այսօր ուր պետք է հասած լինեին, ինչ մակարդակի պետք է հասած լինեին, ինչ էֆեկտիվություն պետք է ունենային։ Եվ ի տարբերություն Veolia-ի, նորից եմ կրկնում, այդ ներդրումները Հեցի դեպքում սեփականատերը պետք է աներ։ Veolia-ի դեպքում հիմնական ներդրումներ կատարման պարտավորությունը մայր պայմանագրով Հայաստանի Հանրապետության վրա է դրված եղել։ Հենց ամենասկզբի տարվանից սկսած, երբ որ այդ պայմանագիրը կնքվել է, և դրանք նույնականացնել այս խնդիրները այս պահին և ցույց տալ, որ համեմատության մեջ դնել, եթե նրանց այսպես, ապա սրանց ինչու այսպես, կներեք, դա ճիշտ մոտեցում չէ և նորից եմ պնդում, եթե Աստված մի հարասցե, վաղը մյուս օրը Veolia ընկերությունում ևս այդպիսի կրիտիկական իրավիճակներ կստեղծվեն, որ մենք տեսնենք, որ ամբողջ համակարգին գլխին վտանգ է կախված, մենք կգնանք ֆունդամենտալ և ռադիկալ քայլերի։ Իհարկե ես հասկանում եմ, անցած անգամ էլի ասեցի, որ ես էլ ձեզ նման քաղաքացի եմ, մեր տանն էլ են ջուրը անջատում, մենք էլ ենք խնդիրներ ունենում, բայց դրանք այն խնդիրները չեն, որ կարելի է այսօր կառավարիչ փոխելով կամ, չգիտեմ, 1 րոպեանոց լուծումներով այդ ամեն ինչը անել։ Շատ կարևոր քայլ է արված։ Առաջի անգամ այս տարի այդ հսկայածավալ ներդրումները ոլորտում կատարվում են և վստահ եմ, որ մյուս տարի, հաջորդական մյուս տարիների ընթացքում մենք կունենանք դրական էֆեկտ ջրամատակարարման ոլորտում։ Չի ավարտել։ Որն է։ Ասած ուզում ասել այսօրվա թեմայի օրակարգում քննարկենք սակագները, ներդրումները, ձևաչափը պահպանենք։ Կարող ենք եկեղեցու սակագները։ Մենք եկեղեցու սակագները չենք կարևորում։
Ամենայն հարգանքով, բայց օրակարգից ամենայն հարգանքով ես այդ հարցին արդեն պատասխանել եմ, երկրորդ անգամ կրկնվելու իմաստ չկա, եւ երկրորդ եկեք այսօր օրակարգից դուրս չգանք։